Կներես, ես չի ուզում քեզ ասել, որովհետև մտածում էի, որ ծանր կտանես, բայց դու ինձ ստիպեցիր։ Չէ, ամեն ինչ կարգին է։ Ուղղակի իմ համար անհասկանալի է ու մութ։ Եթե հղի է, ուրեմն առավել ևս պետք է մնա ամուսնու տանը։ Դե հա, իրան վատ ազգում, Դավիթն էլ բերել է տուն, որ մենք իր մասին հոգ տանենք։ Ինչ ասեմ։ Աստված իր հետ։ Յուրաքանչյուր մարդկային էակի գլխավոր նպատակը սիրո գիտակցումն է։ Սերը ոչ թե ուրիշի, այլ հենց մեր մեջ է։ Եվ մենք ինքներս ենք արթնացնում։ Իսկ այն արթնացնելու համար հարկավոր է հենց այն ուրիշը։ Դիեզերքը իմաստ է ստանում այն ժամանակ, երբ մեր կողքին կա մարդ, ում հետ կարող ենք կիսել մեր զգացմունքները։ Կոելյոն հանճարեղ է ասել. մի բան է ասել, մի բան է անել։ Այդպես է կյանքը։ Բայց պիտի փորձես, չէ՞։ Ոչ մի խոսք հանճարների կողմից հենց այնպես չի ասվում։ Ու նույն Կոելյոն ասել է. յուրաքանչյուրս ունենք սովորելու մեր մեթոդը։ Նրան հարմար չէ իմը, ինձ նրանը։ Սակայն յուրաքանչյուրս փնտրում ենք մեր ճանապարհը։ Ու միայն դրա համար ես չեմ կարող նրան չհարգել։ Դանիել, թույլ տուր լինել քո կողքին։ Քո խելացիությունը, քեզ հետ կապված ամեն ինչ ինձ գերում է։ Պետք չէ մելում։ Դանիել, խնդրում եմ, թույլ տուր, որ քեզ հետ քայլեմ։ Խոստանում եմ, որ չեմ նյարդայնացնի քեզ։ Ես գործեր ունեմ։ Լավ, միայն համասարանի տարածքում թող ընկերակցեմ քեզ։ Խոստանում եմ քեզ, որ դու չես զղջա, որ ինձ հնարավորություն ես տվել։ Հուսանք։ Հանձնվելը միշտ էլ կա, այ պայքարելն է դժվար, պետք է պայքարել։ Փշերի վրա ես, Հենրի։ Կարա լինի։ Մենք այլևս բարեկամներ չենք։ Մենք երբեք էլ բարեկամներ չենք եղել, ուղղակի ընդհանուր խնդիր ենք ունեցել։ Իսկ քանի դեռ այդ խնդիրը լուծված չէ, միգուցե շարունակենք բարեկամներ մնալ։ Իսկ դու ինչ արեցիր քո ասած խնդիրը լուծելու համար։ Ոչինչ, ես քո օգնությանն եմ սպասում։ Ուրեմն դադարի սպասել, ես քեզ չեմ օգնելու։ Դու էլ շատ արագ մոռացար Բերտային։ Ինչ դեռ ասում էիր սիրում ես, տանջվում էիր, որ չկա։ Բայց քիչ անց տեղավորվեցիր մի մարդու մոտ, ով նրան սպանել է։ Ես այս հարցի մասին իմ կարծիքն ունեմ, իսկ դու ինչ ես արել։ Ես ոչինչ չեմ արել, բայց եթե դու ինձ օգնեիր, շատ արագ Մակարը կհայտնվեր բանտում ու կփտեր։ Իսկ դու մենակ խոսում ես։ Քրոջդ մոռացար ու կար ժամանակ չանցած արդեն մոտիկ ընկերուհուդ ամուսնու հետ ես։ Իդեպ այդ ճիշտ է։ Այ դա արդեն քո խնդիրը չի։ Դու չես կարող ինձ դատել։ Ես քեզ ոչ դատում եմ, ոչ էլ ուզում եմ որովհետեւ կապ ունենալ քո հետ։ Լավ մնաս։ Դու իր ինձ պակաս։ Բոլորը իրենց սրբի տեղ են դրել։ Ես էլ հրեշն եմ։ Դու տատ ես։ Դու տեսնում ես ոնց է իմ երեխեն տառապում։ Ավելի լավ է փակենք այս խոսակցությունը։ Չէ, մենք կխոսենք։ Մենք կքննարկենք, որովհետև այլ կերպ լինել չի կարող։ Որովհետև այստեղ իմ երեխու երջանկությունն է տուժվում։ Որովհետև իմ երեխու բախտին քար է գցվել։
Բայց կեցե այդ կինը։ Ոնց է հասնում իր նպատակին, եկավ տունը կռիվը գցեց եւ ուրախ գնաց։ Մամ, այդ կինը ինձ մեկ է։ Ու եթե ուզում ես ճիշտն ասեմ, լավ է որ ինքը եկավ, որովհետև եթե չգար, մենք չենք իմանա ինչ է կատարվել եւ ով բարեկամն է։ Ենթադրենք իմացանք։ Արդեն իմացանք, որ Դանիելը մեր տղան չէ։ Ինչ է փոխվելու դրանից։ Չէ որ Նարեն ամուսնացած է Դավիթի հետ։ Կամուսնալուծվեր, որովհետև իմ աղջիկը նրան չի սիրում։ Հետո հարգանք, պատիվ, ինքնասիրություն, արժանապատվություն չկա։ Հա, փակենք, կողպենք դարակների մեջ։ Ինչ պատիվ, մամ։ Իմ երեխան ոչ մի վատ բան չի արել, որ ամաչի։ Ինչ պատվի մասին է խոսքը, հա? Կամ ում է իրավունք տրված նրա պատվի հարցը քննարկել կամ ամոթով թողնել։ Ինչ հասարակության մասին ես խոսում։ Ուր է այդ հասարակությունը, երբ իմ երեխան տառապում է, հա? Ուր է այդ հասարակությունը։ Թե հասարակությունը հայտնվում է միայն քննադատելու պահին։ Մենք պետք է հասկանանք, որ Նարեն արդեն ուրիշի կինն է համարվում։ Վերջ։ Նրանց միջև ոչ մի բան չի եղել, մամ։ Հետո ինչ, դա ինչ կապ ունի։ Քեզ համար չունի, ինձ համար ունի։ Ես չեմ թողնի, որ իմ երեխու երջանկությունը տուժի։ Ես չեմ թողնի, որ իմ երեխան դժբախտանա։ Կամ ինչի միայն Նարեն։ Դանիելին էլ եմ ափսոսում։ Նա էլ է լավ տղա, սիրում է Նարեին, ու արժանի չի էս ամենին։ Եվ ինչ ես անելու։ Մելանի, քեզ պետք է տուն հասցնեմ։ Չէ, ես չեմ ուզում քեզ նեղություն տալ։ Դու ձևերից հեռու մարդ ես։ Աշխատի մեր շփումը այդ տեմպով էլ շարունակենք, լավ։ Ինչ լավ է, որ ինձ գնահատում ես։ Ու ինձ ընդունում ես նենց, ոնց որ ես կամ։ Հա, ու կներես, որ քո տրամադրությունը փչացրեցի։ Երբ պարզվեց քույր ու եղբայր ենք, կյանքն ինձ համար ուղղակի կանգ առավ, ավարտվեց։ Դուրս ենք եկել հետքին։ Ապրեք, հրաշալի է։ Հենց հյուրանոցից դուրս գա կնստենք ոչին։ Այդ քիչ է, ինձ պետք է որ բռնեք։ Ունայի, անցած անգամվա նման չթռնի էլի։ Այն հայ եկավ։ Դե գործի անցեք, արագ։ Նույն խորամանկ աղվեսը։ Բայց ոչինչ։ Ասում են փորձված աղվեսը երկու ոտքով է թակ կարտնունքնում։ Արամիկ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Նարեին եմ խնդրում։ Ասեք, լսում եմ։ Մերի պարֆյումից նվեր ունեք։ Իսկ ում կողմից։ Դավիթի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։
Դավիթ։ Երկար ենք սենց կանգնելու։ Ոնց եմ ուզում քեզ խեղդեմ։ Մակարի պես շան կողքին ապրելու համար։ Ինչ է շան մասին տենց հեգնանքով խոսում։ Իրականում Շունը շատ բարի է ու շատ հավատարիմ։ Մտածում էի խելքի եկած կլնես։ Լսի։ Կարծում եմ բանականությունդ կաշխատի ու մեր ընտանիքը չես քանդի։ Դու ինձ քանդելու բան չես թողել։ Դուք ժամանակ ունեիք մտածելու եւ մտափոխվելու։ Մեզ այդ ժամանակը պետք չեկավ։ Ստորագրի։ Ինչքան գանք, իմ պատասխանը սա է լինելու։ Այսպես չի կարելի։ Էս է իմ պատասխանը։ Նարեն հենց այսօր կիմանա ճշմարտությունը։ Ոչ մի դեպքում։ Դու չես ասի։ Կասեմ, Դու նման բան չես անի, հարս։ կանեմ։ Ու դու շատ լավ գիտես, որ ես ընդունակ եմ այդ քայլին։ Դե լավ։ Բերեք նորից տունը Սոդոմ Գոմորի վերածենք։ Հակառակը։ Ես ուզում եմ ամեն ինչ տեղը գցել։ Եթե քեզ թվում է, որ Նարեն իմանալով պիտի երջանիկ զգա իրեն, սխալվում ես։ Ես չեմ կարող քեզ նման իմանալ ճշմարտությունը ու լուռ հետևել ոնց է իմ աղջիկը տանջվում։ Ես էլ այդ մասին նոր եմ իմացել։ Բայց Դանիելը ավելի շուտ գիտեր։ Հապա արի մտածենք, ինչու Դանիելը հենց ինքը չի ասում Նարեին այդ ճշմարտությունը։ Ինչու չի բացահայտում այդ սուտը։ Ուրեմն դրանից հետևություն։ Դանիելը մտածում է, որ այլևս չի կարող իր կյանքը կապել ամուսնացած կնոջ հետ։ Ինքը չգիտի, որ այդտեղ ամուսնություն չկա։ Ինքը չգիտի, որ այդտեղ սեր ու հարաբերություն չկա։ Թեև քո ուզածն էլ դա է, որովհետև դու երբեք էլ Դանիելին չես սիրել։ Սխալվում ես, Դանիելը կարգին տղա է։ Բայց ես քեզ խնդրում եմ լռիր։ Դա իմ վերջին խորհուրդն է քեզ։ Ճիշտը լռելն է։ Նարե, Էս ինչի եք սենց դեմքով։ Բան է եղել։ այո, Ոչ։ կարևոր բան է եղել, որի մասին դու պիտի իմանաս։ Մայր չկողպես բերանս։ Ոչ մի բան էլ չի եղել, Նարե ջան։ Դու ավելի լավ է գնաս սենյակ երեխայի մոտ, հետո մենք կխոսենք։ Տաճ ջան, մի րոպե սպասի։ Ասա մամ ջան։ Ասացի ոչինչ էլ չի եղել։ Եղել է, մայր։ Թույլ տուր խոսեմ։ Լսում եմ, ասա մամ։ Պարզվում է, որ դու Ինչ է եղել մամ։ Ոնց հասկացաք, մենք արդեն վերափոխվել ենք։ Նախկին տերերը էլ չկան, այսինքն նախկին կարգ ու կանոններ չկա։ Բայց դուք կմնաք ձեր աշխատանքին, կլինեք սրահի պատասխանատուն։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ես մի առաջարկել ունեմ։ Քանի որ դուք արդեն երկար ժամանակ աշխատում եք այստեղ, ես ուզում եմ, որ դուք դառնաք մեր ռեստորանի դեմքը։ Այսինքն։ Այսինքն նկարվեք մեր գովազդում։ Եթե համաձայնվեք, այսօր էլ կարող ենք անցնել գործի։ Բայց ես կկարողանամ։ Չկարողանալու բան չկա, ուղղակի պետք է լսեք, թե ինչ ասում ռեժիսորը։ Կներեք իհարկե, որ հարցնում եմ, բայց
այդ աշխատանքի համար ես ավելի էլ կվարձատրվեմ։ Իհարկե կհարցատրվենք։ Լավ, կփորձեմ։ Շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիք։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ վստահության համար։ Ինձ համար շատ պատասխանատու կլինի դառնալ այս ռեստորանի դեմքը։ Տատիկ, ինչ ես տենց զարմացած հայացքով նայում։ Եթե թույլ կտաք, ես խոսելու բան ունեմ։ Իհարկե, Դանիել, տղաս, խոսիր։ Շատ չեմ երկարացնի, ուղղակի ես ու Մելանին ուզում ենք ձեզ տեղյակ պահենք, որ մենք հանդիպում ենք։ Հանդիպում եք։ Այս ճնճղուկի հետ։ Բայց դուք ձեր տարիքային տարբերությունը զգացել եք, Դանիել։ Տատիկ, սերը տարիք չի հարցնում։ Ախ, ճպուր, դու ինչ պատուղ ես։ Մենք հետո կխոսենք, Մելանի։ Առանձին։ Դանիել, սուրճ, թե ինչ կուզես։ Չէ, ես արդեն դուրս եմ գալիս։ Շնորհակալ եմ։ Նարեկ ջան, խորացա ես։ Նար։ Դե բնական է, տենց էլ պիտի լիներ։ Գնամ ջուր բերեմ։ Իբր ինչ էր քո արածը։ Իսկ ինչ էիր ուզում որ անեի։ Ես քեզ սիրում եմ։ Եվ ուզում եմ որ կողքից մնաս։ Դու սիրո մասին սխալ պատկերացումներ ունես։ Էն ինչ դու արեցիր, դա սեր չի։ Սերը հավատարմությունն է։ Լսի, մի անգամ սխալվելը դա դավաճանություն չի։ Դու չես հասկանում, որ քո սխալի արդյունքում երեխա է ծնվելու։ Ու այդ երեխան քեզ ու Լիլիթին կապելու է ընդմիշտ։ Իսկ ես չեմ ուզում այս պատմության մեջ երրորդ ավելորդը լինեմ։ Խնդրում եմ։ Արի ընտանիքս մի քանդիր։ Ինչ ընտանիք։ Դու հիմա ո՞նց ես պատկերացնում մեր ընտանիքի ապագան։ Ես, դու, մեր աղջիկը, Լիլիթը, իր երեխան բոլորս միասին ենք ապրելու, հանգիստ ու համերաշխ։ Ուզում ես ստորագրի, ուզում ես մի ստորագրի, իմ համար մեկ է։ Բայց իմացի, որ այս պահից սկսած ես քո կինը չեմ։ Նարջան, ինչ ա եղել։ Ինչ որ տեղը ցավում ա, որ քեզ լավ չես զգում, Նարե։ Չէ, մամ ջան։ Ուղղակի առավոտվանից հաց չեմ կերել, երևի է դա պատճառը։ Ճիշտ ես ասում, ես վերջին շրջանում նկատել եմ, դու շատ վատ ես սնվում։ Այո, ու սրանից հետո դու առանց նախաճաշելու աշխատանքի չես գնա։ Լավ։ Դուք ավելի լավա Դանիելին ու Մելանիին ամուսնացրեք։ Այ ճնճղոք։ Տեսակ ոնց թռվռաց։ Բոյին ես նայում իր արած գործերին, իսկական մատնաչափիկ։ Բայց ասավ, հիմա էլ ուզում է Դանիելի հետ ամուսնանալ։ Ինչ, մամ ջան։ Ես ինչ անեմ, մտածում եմ Փակեք էլի այս թեման կլինի։ Ես չեմ ուզում Դանիելի հետ կապված որևիցե մի բան ինձ մոտ խոսեք։ Չեմ ուզում։ Այդ ինձ հունից հանում է։ Գնա մի համով բան պատրաստեմ, միասին ուտենք։ Զարմացրեց զանգդ։
Շնորհակալ եմ անակնկալի համար։ Ուրախ եմ, որ հավանել ես։ Արի հանդիպենք Նարե։ Կմտածեմ։ Այդ արդեն լավ է։ Ես չէի կարծում, որ Դանիելը այդքան շուտ կհրաժարվի իր իսկական սիրուց։ Ինձ համար այդ տղայի քայլը բացահայտում էր։ Ճիշտն ասած ես էլ հիասթափված եմ Դանիելից։ Ես չէի կարծում, ինչքան էլ Նարեի ամուսնությունը նրա համար ցավալի լիներ, չի կարելի, այդպես չի կարելի։ Ինչ անում է, թող Նարեի աչքից հեռու անի։ Գիտես, ես կարծում եմ նա միտումնավոր է անում այս ամեն ինչը։ Ուզում եմ մեր աղջկան պարզապես վրեժի թիրախ դարձնել։ Վրեժի թիրախ կարծում ես։ Հարց, որովհետև ես զգում եմ, չէ, նա առանձնապես համակրանք չունի այդ ճնճղուկի նկատմամբ։ Բայց հիմա եկել եւ ասում է, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ մենք հանդիպում ենք։ Չի կարելի։ Այդպես չի կարելի։ Եվ դու ինչ ես կարծում։ Արդյոք այս ամենից հետո պետք է Նարեն իմանա, որ իրենք քույր ու եղբայր չեն։ Պետք է ասել Նարեին։ Մտածիր։ Գիտեի, որ քեզ այստեղ կգտնեմ, բայց ոչինչ չասես։ Գիտես, Դանիել, բոլորն ինձ փոքր աղջկա տեղ են դրել։ Բոլորը մտածում են, որ ես կյանքից ոչինչ չհասկացող ճնճղուկ եմ։ Բայց դա այդպես չի։ Օտարության մեջ ամեն օրը տարի է դառնում։ Գիտեմ, տանջվում ես ու չես համակերպվում ես իրականության հետ։ Բայց ես քեզ կօգնեմ։ Ես իմ սիրով կօգնեմ, որ դու մոռանաս քո սերը։ Նորից սիրես, բայց ուրիշ սիրով։ Դու են եզակի մարդկանցից ես, որ ճիշտ ժամանակին լռել գիտի, ու այդ լռությամբ իրեն փրկել գիտի։ Բարի գալուստ, Արամ, փախած ենք ապրում, հա? Դասել ես քեզ մեռածների շարքին ու խաղաղ ապրում ես։ Սենց ավելի հանգիստ է։ Չէ, այդպես ուղղակի շահ է կանա, քո համար շահ է կանա, ապրում ես մեռելների շարքում, դավաճանությունները կոծկած, ամեն ինչ բարթելով իմ ուսերին։ Դու լսի, սուրբ մակար, հանգիստ թող ինձ, թե չէ սխալս կուղեմ, ու ես անգամ մոխիրդ էլ չեն հավաքի։ Ուրեմն դու էիր այդ պայթյունի հեղինակը, իսկ ես ամենուր ընկած մեղավոր եմ անգալի, դու էիր Արամ։ Հա, ես եմ, ու գիտես ինչի, որովհետև իմ մեռած կյանքով ապրելու մեղավորը դու ես։
Լսի, ես քո պատճառով տարիներ շարունակ դավաճանի պիտակով եմ ապրել։ Ձերոնցից միայն վիրավորանք ու անարգանք եմ ստացել, որոնց հասցեատերը ես չեմ, դու ես, դու։ Դու լռել ես, որովհետև դու քո մեղքի բաժինն ունես։ Եթե քեզ ձեռ չտար, դու չէիր լռի, Մակար։ Ես շատ բաներ եմ արել, չեմ հրաժարվում։ Ու դեռ ապրում եմ, հնարավոր է վաղն էլ անեմ։ Բայց մի բանում միշտ հավատարիմ եմ եղել իմ սկզբունքներին։ Սկզբունք համար 1։ Երբեք չդավաճանել ընկերներին։ Լսի, ես թքած ունեմ քո անկատար սկզբունքների վրա։ Լսի, այ անասուն։ Պայթացնում ես մեքենաս, որի մեջ նաև աղջիկս էր։ Ես երդվում եմ։ Կյանքից զրկելու եմ այդ արարքիդ համար։ Դու չես ապրելու։ Սպասում եմ, անհամբեր։ Ես քեզ գամելու եմ անարգանքի սյունին։ Լսում ես, Արամ։ Արամ։ Չես ապրելու։ Երդվում եմ։ Գամելու եմ անարգանքի սյունին։ Ու ճշմարտությունը հաղթանակելու է։ Փոխելու եմ պատմությունդ, Արամ։ Անհրաժեշտություն չկար հասնելու ստեղ։ Մայրդ։ Դե ուրեմն քո մոր պարտականությունները կատարիր։ Մակարին դու ես խնդրել, որ փաստաբան ուղարկի ինձ համար։ Մեղադրում ես մորդ քեզ օգնելու մեջ։ Բայց ով այդ գեներալը, որ պիտի ինձ օգնի, հմ? Ման ոչ մեկի մի ուղարկի հետևիցս։ Ես ոչ մեկի օգնության կարիքը չունեմ, հատկապես որ այդ օգնությունը դու պիտի խնդրես։ Դու չես հասկանում, որ հիմա կարևոր չի թե ով ում է խնդրում։ Կարևորը այն է, որ այստեղից դուրս գաս։ Սուս մնա։ Ավելի լավ է դու իմ հարցին պատասխանի։ Եթե Դանիելը չի Արամի տղեն, ապա ով է։ Ես։ Խոսա։ Ասա, ման։ Ով է Արամի տղեն։ Եթե Դանիելը չի, ապա ով է։ Ես պիտի իմանամ այդ մասին։ Ես պիտի իմանամ, մամ, ասա։ Կարող եմ Մակարը գիտի, որ ընկերոջ տղան եմ դրա համար է օգնում։ Դու չես։ Եթե ես չեմ, ապա ով է։ Իմացար, որ դու չես դրանով բավարարվի։ Ու էլ հարցեր չտաս։ Բայց ով այդ երեխեն, մամ։ Ով այդ երեխեն, որտեղ է։ Ապրում է հիմա։ Շատ հարցեր ես տալիս։ Ուզում էիր իմանալ դու ես։ Իմացար, որ դու չես։ Ու էլ չշարունակես։ Դու adekvat չես։ Ընդհանրապես adekvat չես։ Ստում ես անընդհատ ու ինչի համար դու էլ չգիտես։ Մի արի իմ հետևից։ Գնա։ Փաստորեն երկուսդ էլ երեսեք թեքում ինձնից։ Ես քեզ ամբողջ կյանքս նվիրել եմ ձեզ։ Քո մեջ փնտրիր մեղավորին։ Գուցե ինքդ հասկանաս։ Կյանքում ամենահեշտ բանը մարդուն մեղադրելն է։ Բայց գիտես ինչ ցավոտավոր դա անում են երեխաներդ։ Սուս մնա, մամ, մի փորձի ցավացնես։ Առանց դել ես 4 պատերի մեջ իրականությունը ավելի պարզ տեսնելու ցավը ստիպում է գոռալ։ Գնա, մամ։ Մամ։ Հեռախոսը դուր։ Պիտի զանգեմ։ Կարող էլ եք ես։ Ինչքան։ Անչափ։ Ներում ես ինձ։ Սիրելն ու չներելը թշնամիներ են։ Իսկ նեղացած ես։ Սիրած մարդուս չեն նեղանում։ Հա, փաստորեն չես էլ վիճում հետս։ Սիրուն համբերելով են հաղթում։ Իսկ եթե հոգնես համբերելուց։ Սիրո մեջ ծով համբերություն կա։ Ինձ էլ է պետք ծով համբերություն, որ ժամանակի ընթացքում կարողանամ սիրել։ Դու ունես իմ սերը, իմ անսահման համբերությունն ու ժամանակը։ Մենակ խնդրում եմ հավատա ինձ,
ու ձեռքս մի թող։ Ալը, ձյաց գրիշ, ես ինչու ես դու պատասխանում հեռախոսին։ Ման են տանը, չի։ Աբել, ես ոնց ես զանգել, դուրս ես եկել։ Չէ, ուղղակի մոտս հեռախոս կար, որոշեցի զանգեմ։ Լավ Աբել ջան, չի երկարացնեմ, մանեն աշխատանքի ա գնացել, հեռախոսը տանն ա մոռացել։ Այսինքն աշխատանքի։ Դե հա, ինչ-որ բան պետք ա փոխանցեմ։ Ես խնդրել էի, չէ՞ որ չաշխատի։ Լավ, ձեզ գրիշ, ոչինչ փոխանցել պետք չի։ Լավ մնա։ Ցտեսություն։ Փոխեք շորը։